Reporter, bem curtinho, o VTV e o Bionage, o Rio e a Terum em Kiev, se que se fume. Ok, esta é a Rússia e a Rússia e a Rússia e a Rússia. E a Rússia e a Rússia no Pionic, a Rússia e a Rússia. Se que se faz a Rússia e a Rússia e a Rússia. Na Rússia e a Carbis, mas que estou em Capo e Tov, Pionic, e a Fuma Pionic, ok, e a Rússia. A Pova Kova é na Rússia, Grone, na Rússia, mas sós. Մեկ հանդիպման շատ-շատ հետաքրքիր հանդիպման ընթացքին հետևեցինք և այդ խաղում 6-5 հաշվով շնաձկներ առավելության ասան բղբեղների նկատմամբ, ինչ-որ տեղ անսպասելի արդյունք և հիմա ստեղծվել է մի հետաքրքիր իրավիճակ, որ այս պայտրությամբ բոլոր թիմերը Հայաստանի առաջնորդ մասնակից ունեն երկուական միավոր, հասկանալի է, որ տարբեր քանակի հանդիպումներ են անցկացրել այդ թիմերը, բայց այսպիսին է մրցաշարային արդյունքում իրավիճակը և հիմա այս խաղից հետո բնականաբար պատկերը կփոխվի, երևանյան արդյունքները մեկ հանդիպում են ընդամենը անցկացրել առաջին տուրում, այս թիմը 14-7 հաշվով հաղթել շնաձկներին, և ինչ վերաբերում է Փյունիկին, ապա Փյունիկը երկու խաղ է անցկացրել, նախ առաջին տուրում 5-6 հաշվով պղպեղներին պարտվեց, ապա երկրորդ տուրում խոշոր 16-3 հաշվով առավելության ասավ Ֆալկոսի դեկատմամբ, և եկեք խաղի ընթացքին հետևենք, հիմա երևանյան արդյունքներն են տափողակով կորցնում են և պետք է նահանջել. Պաշտպանություն Արման Ենոքյանն է, տափողակով շատ լավ փոխանցում է և տեսնենք ինչ այստեղ կմտածի, ոչինչ չհասցրեց անել Էրիկ Միքայելյանը և
տապողակ արդեն միջին գոտում է բավականին հետաքրքիր խաղ է սպասվում իսկապես եւ երկրպագուների արկայությունն էլ այդ մասին խոսում է վտանգավորություն է եւ չկարողացավ ոչ ոք գրավել դարպասը ունիքի դարպասում Նիկիտա Շկեպուն է ինք համարի համազգեստով եւ դարպասը տեղաշարժվել դաթար կլինի 2 րոպե 3 րոպե գրեթե արդեն անցավ հանդիպման մեկնարկից 0-0 Երևանյան առյուծների դարպասում խաղում է Սարգիս Սողոմոնյանը ինչպես դինում է այս թվում հաստատացավ խաղում եթե Սողոմոնյանը պատրաստ է նաեւ պաշտպան դարպասը եւ տեսեք ինչ բարձր տրամադրությամբ Նիկի դարպասապան Նիկիտա Շկեպուն վերսկսված է հանդիպումը պայքարը վիճին գոտու շատ լավ ֆարակությամբ մտավ փորձած գոտի եւ դետես դարպասի ուղությամբ Արսեն Ամբարձումյանը բայց պաշտպանների դիպավ Ենոքյանը պահում էր Ապողակ փորձարձ գոտումներից Արման Ենոքյան սա փոխանցում էր ավելի շատ եւ թիմակիցները պայքարում են Ապողակի համար բացի Մաքունիկ իր գրով սկսում եւ 2-ը 3-ի դեմ են գնում Էրվից նետում Ենոքյանի դիպով Ապողակ խաղից դուրս կլիներ եթե շարունակի Ենոքյանի օգտիստը իրենց գրով եւ Արտում Ստեցովն է գնում առաջ կանոնների խախտում առաջին խախտումը այս խաղում եւ առաջին հեռացումը Վադիմ Գուսկովն էր ձեր էկրաններին Երևանյան արյուծների գլխավոր մարզիչը նա տեսնում է կրկնապատկերը ինչպես գցեցին Երևանյան արյուծների առաջատարներից մեկին Արտում Գուսնեցովին եւ թվային առավելություն կունենա Երևանյան արյուծները 2 րոպեով հեռացվել է Յունիկի գազում Ռուսլան Վասիլը եւ ճապանակման ակումիկը անուր տվեց պետք է պաշտպանվի արյուծները գրում են ինչ լավ փոխանցում էր եւ չկարողաց Սավերիկ Միքայելյանը եզրափակել նապաում է տափողակը փոխանցումը հաջող չէր եւ վերադառնալ է պետք Ապողակի հետևից դա անում է մեծ արագությամբ Արմեն Սարգսյանը ճիշտ փոխանցում է պետք Միքայելյանը ստանում է ապողակը մտնում է ցածրի գոտի թողնում է ապողակը Արթուր Արությունյանի որի նետումը շեղ է ստացվում Ունիկի Ֆանակուպի ներկայացուցիչներն են այստեղ, այո, պետք չէ զարմանալ ֆուտբոլային Թյունիկին աջակցելու ձատ դրանք եկել են նաև հոկեյի թիմին այսպես աջակցելու եւ կարծում եմ լսելի են հիմա նրանց ձայները Թյունիկի հոկեյիստերը տափողակով են շատ գրագետ հիմա սպանում են ժամանակը եւ ամեն ինչ Նորից պետք է սկսեն արյուծները Արման Ենոքյանն է տափողակով եւ ընդհատում է մրցավարը խաղը այստեղ եւս մեկ հեռացում է լինելու խախտել են Երևանյան արյուծները Խանակը հոկեյիստերի թուլատրելի խանակը եւ գնում է ուղղանվածների նստարանին 2 րոպե անցկացնելու Աչատուր Մանուկյան Այնպես որ կազմերը հավասարվում են 4-4-ի դեմ կխաղան 39 նվարկյան միջև Վասիլևը կվերադառնա եւ Թյունիկը գրեթե 1.5 րոպե կունենա թվային առավելություն Այսպես պարզ իրավիճակում ճիշտ փոխարինվեցին Երևանյան արյուծները եւ Ման նրանց գոտում է վիճաբանականը
ժամանակը սկսեց գնալ, ես մրցավարը դեռ տափողակի չունեցի։ Խաղի մեջ, այո, վերջապես սկսվեց խաղը։ Յունիկը տափողակով է և առաջ է սլանում սեփական հոգուցը։ Հաղացողը երկար չգնաց առաջ և նորից դաթար, փորձում էր գոտուս դուրս գալ Անատոլի Պողոսպեկյանը, այստեղ ասեք իշ բախում եղավ Կարեն Մելքոնյանին, գցեց, բայց կանոնների սահմաններում Մաքսիմ Կուզնեցովը և 30 վայրկյանած այմա ուտե վերցնում Վադիմ Կուսկովը, Երևանյան արգուստերի գլխավոր մարզիչը, այսպես դեռևս առաջին խաղափուլում Կուսկովը օգտագործում է իր դաթարներից մեկը։ Շարունակելու են դիմերը 4-4, այստեղ պաստորեն մրցավարները գտան, որ իրոք խաղտում եղել է և Մաքսիմ Կուզնեցովը հեռացվել է, իսկ դա նշանքում է, որ Փյունիկը 4-3-ի դեմ է խաղում, երկրորդ անընդմեջ մեջ հեռացումը և Փյունիկը հիմա շատ լավ հնարավորություն է ստանում աշխի մեջ առաջ անցնելու։ Ուզբեկյանն է շարժում առաջ, շատ լավ անցում էր, բայց փոխանցումը չստացվեց, դիրքավորվում է Փյունիկը մրցակցի գոտում, արդեն 5-3-ի դեմ, այդ դրամար էր Կուսկովը վերցրել թայմաուտ, որ ճիշտ կառուցեր պաշտպանությունը, Լեբեդև չկարողացավ պահել մրցակցի գոտում, Պյոտր Լեբեդևը տափողակը, Անատոլի Պողոսբեկյանը փոխանցում է խաղանկերոջը նետում և Սողոմոնյանը հերկում է իրավիճակը, իսկ նետեց Պավել Պերեստորոնինը, պայքարը արդյուստերի գոտում շարունակվում է, Ուզբեկյան էրվից եվս մեկնետում բարց է ստացվում, բայց խաղարապարակի սահմաններում է տափողակը պետք է շարունակել, Լեբեդև չկարողացավ տափողակը պահել, սպասում է միջև թիմակիցները կհեռանան գոտուց, իսա խաղտում չէր, տեսեք, Պյոտր Լեբեդևը նետման պահին ընկավ ոտքին, արված ստացավ, բայց մրցավարների կարծիքով այստեղ կանոնների խաղտում չկար, վերադասավորվում են Թյունիկի օկեստերը, 4-րդ խաղացողը մտավ խաղարապարակ արյուցների, հիմա մի փոքր ավելի հեշտ կլինի պաշտպանվել, լավ սեյվ կատարեց Սարգիս Սողոմոնյանն այս ընթացքում և նորից հեռացված է տափողակը, տեսեք, կորցրեց իր տեսադաշտից այն Նիկիտա Շկեպուն, բայց պարզվեց, որ ամեն ինչ նորմալ է, նա հակել է տափողակը և վիճաբանական Փյունիկի գոտում։ Իգոր Կրիվիխը, խաղ մարզիչն է, Փյունիկի կարող էր և խաղալ, բայց այսօր այսպիսի որոշում էր կայացվել, որ մարզիչները չպետք է խաղան, չնայած տեսանք, որ պղպեղների պարագայում դա միջև վերջ աշխատեց, Ուլյակովը մտավ և խաղաց երրորդ խաղափուլում, գրում են արյուստները, որոնք արդեն ամբողջական կազմով են, Մաքսիմ Կուզնեցովն է մտնում պայքարի մեջ, հենց նա է վերադարձել, խաղարապարակ լավ նետում է և շեղը, մի փոքր շեղը ստացվում, դարպասը նորից տեղաշարժվեց, տեսնենք հրկնապատկերը, այսպես Կուզնեցովը դարպասի հետևից դուրս եկավ և Շկեպուն ոտական անկյունը փակելիս մի փոքր տեղաշարժեց, դարպասը վիճաբանականը նորից Փյունիկի գոտում է,
Գոլեր դեռ չկան Երևանյան առյուստեր Փյունիկ խաղում, բայց լարվածություն կա, համառություն կա եւ ձեր էկրաններին Փյունիկի երկրպագուներն են։ Այսպեսի փոքրատիվ, բայց բանակ ուզեցով է նետում եւ նորից շկեպում տեղում է, այս անգամ շատ վստահ գործեց, փակեց ապողակը իր մարմնով եւ առանց փոխարինվելու շարունակեն այս կազմերով խաղալ։ Իմերը Մաքսիմ Կուզնեցով օղանցեց երբոր, Արտյոմ Կուզնեցով նետապողակով լավ շրջվեց, սուր անկյունից նետում եւ շկեպոն երրորդ անակ մեջ սեյվն է կատարում, ճիշտ երկրորդ անընդմեջ մեջ սեյվը եւ երրորդ անընդմեջ մեջ վիճաբանականը կլինի Փյունիկի գոտում։ Ուղիղ կեսն անցավ առաջին խաղափուլի, Սով Մաքսիմ Կուզնեցով փոխանցում է Ենոքյանի ներվից նետում, դիպավ պաշտպաններին, բայց հակագրող չի ստացվի այստեղ, շատ արագ նահանջեց Արմեն Սարգսյանը տիրեց տափողակին, շատ լավ փոխանցում էր եւ առաջ է սլանում Մաքսիմ Կուզնեցովը, փոխանցեց Արտյոմ Կուզնեցովի ուղղությամբ, վտանգավոր դրություն է եւ հեռացված է տափողակը նորից։ Մաքսիմ Կուզնեցով գործրեց ապողակը, հակագրողում է Փյունիկը, նետում եւ գերազանցը երկու անգամ խաղում Սարգիս Սողոմոնյանը, հրաշալի գործեց Երևանյան առյուստների դարպասապա, երկու անընդմեջ նետում, վնասազերծեց, բաց հոկե ընդանում, տեսեք մեկ թիմի դրույն, մյուսն է իր գրող պատասխանում ու առանց դադարների, այս ամենը շատ հետաքրքիր է դիտվում, ասեն Ամբարձումյանը փորձեց նետել, չստացվեց նորից, Ամբարձումյան լավ փոխանցում է նետում եւ շկեպուն փրկում է, նայել է վստահ գործում Դայլյան, չկա նետելու հնարավորություն, այդ փոխանցումը այդքան էլ լավը չէր եւ ակագրոյի փորձ Փյունիկի կողմից, ոչ այստեղ էլ ոչինչ չստացվեց, նանջեց եւ օգտեց պաշտպաններին Հովան Մարկոսյանը, մնում է տափողակը Սադաշտի սահմաններում եւ Փյունիկը գրում է, շատ վտանգավոր է, բայց նորից գերազանց պաշտպանություն տեսանք առյուստների կողմից, իսկ հիմա կարելի է եւ գրոյի մասին մտածել, շատ լավ է, բայց ըստ մեկ ամենաբարդ պահը անցնելուց հետո Երիկ Միքայելյանը չկարողացավ պարզ իրավիճակում ճիշտ փոխանցում կատարել, այնինչ միայնակ էր առանց հսկողության էր Արթուր Հարությունյանը, կարող էր գրավել դարպաս Սարգսյան, նորից փոխանցում հետևեց Հարությունյանի ուղղությամբ եւ փոքր ուժեղ էր գործրեց Փյունիկը տափողակը, Միքայելյան գրող չստացվեց եւ 3-3-ի դեմ ակագրում է Փյունիկը եւ ինչպիսի գոլ հիմա կարող էր գրանցվել, բաց թողեց նետման Սարգիս Սողոմոնյանը եւ դարպասան զողը եկավ օգնության Երևանյան առյուստների դարպասապային, եւս մեկ հնարավորություն ունի Փյունիկը, ոչ չստացվեց, արդեն լավ ակագրում է, վտանգավոր դրություն է Միքայելյա, փոխանցում եւ չի ստացվում նետումը, ինչպիսի հնարավորություն հիմա ունեին առյուծները հաշիվը բացելու, նախ տեսնենք այս պահը, երբ Սողոմոնյանը վստահ չխաղաց եւ փրկեց դարպասած զողը եւ Միքայելյանի փոխանցումից հետո տեսեք ինչպես կորցրեց հավասարակշռությունը, ակերը չնկատեց ով էր շկրտնապատկերին, ամառը չերևաց, վիճաբանականը Փյունիկի գոտում է,
Վասմեկ ֆիլմնապատկեր եւ այո Նինա Ամարա Նարեկ Ավետիսյանը փորձեց գրավել դարպասը եւ չկարողացավ դա անել։ Մայլ Ավետիսյանը պայքարում տափողակի համար փորձում է ազատվել։ Սակիստերից Մարուստերին 95 համարը Դմիտրի Պրունկովը, բայց է գնում առաջ Պրունկովը, ոչ միայնակ դժվար երեք Սակիստերի հետ։ 5 րոպե 20 վարկյան միջև առաջին ընդմիջում 0-0, տեսեք ինչ կտրուկ տարբերվում են իրարից այսօրվա երկու խաղը։ Շնաձկներն ու հղպեղները շատ գոլեր խփեցին, դրամատիկ վերջաբան ապահովեցին։ Այստեղ գոլեր չկան, բայց միևնույն է հավասար ու շատ հետաքրքիր պայքար է ընթանում։ Հանգավոր դրություն է Սուրանքյունից, նետում է տևեց, խորաբանք ենց այսպես Ալեքսանդր Լապինը, բայց Սողոմանյանը տեղում էր, ամեն ինչ վերահսկում էր և տափողակով Անատոլի Պողոս Պեկյանն է, սպասում է մինչև մագիստերը կդասավորվեն, կդիրքավորվեն։ Երկար փոխանցում Լապինի ուղությամբ, Լապինը որքան էր պայքարեց, Ակին տիրել չկարողացավ, վարյուցներն են դրում, շատ լավ փոխանցում է նետում Սուրանքյունից և շկեպուն հրկում է իրավիճակը։ Սաղավարտին դիպավ դարպասապայի տափողակը, իսկ այստեղ տեսնում ենք, որ ոչ թե Լապինը, այլ Արտյոմ Օպլաչկոն Սուրանքյունից նետեց։ Շկեպուն արքի բերեց հանդերձանքը և պատրաստ է խաղը շարունակել։ Ճապանական արյուստերը շահեցին, հեռվից կարելի է նետել, կա նետումը և դարպասած զողին դիպավ տափողակը եղել։ Ճիշտ նկատեցի Հակոբ Կարապետյանի նետումից հետո Սուրանքյունից, այստեղ Շկեպուն խնդիրներ չունի և ևս մեկ վիճաբանական Փյունիկի գոտում տեսնենք կրտնապատկերը Շկեպուի աչքերով, կամ Շկեպուին, կամ դարպասածողին, ամեն դեպքում դիպավ տափողակը։ Մաքսիմ Կուզնեցով լավ փոխանցում է, Կարապետյան վերադարձնում է աչ եզրային արձակուղի գոտի, բայց Մակիստերը չկարողացան պայել տափողակը, արյուցները դրոշ շարունակում են Մաքսիմ Կուզնեցով այդ փոխանցում, չստացվեց նետումը, երկրորդ անգամ նետեց ու կրկին չկարողացավ լավանել դա Հովան Մարկոսյանը, բայց հետո բախտը ժպտաց իհարկե արյուցներին, կարող էր մենակ դուրս գալ Փյունիկի։ Հարձակող Ռուսլան Վասիլևը սայթաքեց, ընկավ ճաբանական միջին գոտում է և շատ քիչ ժամանակ է մնում առաջին խաղապուլին։ Ազվա դեպք տեսնենք իհարկե խաղապուլեր, որտեղ գոլեր չեն գրանցվում։ Այստեղ առաջինը պաշտպան հաստը շատ պարս երևում էր Երոսլավ Սինյակովը, հրացրեց տափողակը իր գոտուց։ Ու
Այլի խաղալ, Միքայելյանը պայքարեց, դիրել տապողակին չկարողացավ. Ունիքն է գրողում, եվ գնաց վերջին ռոպեն առաջին խաղապուլի։ Նարամիտ գործըց, արդյուն կուսնեցով ամ, եվ խորքից մակ սկսի իրտի միգրոյչ, լավանցում է ձերնարկել, արդյուն կուսնեցովը նետում է և շկեպուն ծուղակն են վերստում, ապողակը սպասեց կուսնեցովը միջև դարպասապակ բացի անկյունա, այդ շկեպուն Ուստերը գրողում են Մաքսիմ Կուզնեցովը չհասցրեց եզրափակել, վերադարձնում է հաջ եզը, լավ էր խաղարկված և երկու փորձ Արտյոմ Կուզնեցովից նետելու չստացվեց, Արտյոմ Կուզնեցով երրորդ դետումն էր պաշտպանները փակեցին և չի հասցնում պահել տապուակը մրցակցի գոտում Արմեն Սարգսյանը, ստիպված են վերադառնալ և վերջ ավարտված է խաղապուլը, առաջին խաղապուլը առանց գոլերի առայժմ, Երևանյան Արյուսներ Թյունիք խաղում ընդմիջում, որից հետո շարունակ ենք հետևել այս հետաքրքիր հանդիպման ընթացքին։ Thank you.
Բարեկամներ, շարունակում ենք մեր ուղիղ հերարցակումը Երևանի Գեղասահքի և հոկեյի մարզադպրոցում ընթանում է հոկեյի Հայաստանի առաջնության երրորդ տուրը և այսօրվա երկրորդ հանդիպման երկրորդ խաղափուլն է սկսվում, Երևանյան Արյուսները մրցում են Թյունիքի հետ և առաջին խաղափուլում թիմերը միմյանց դարպասը գրավել չկարողացան, չնայած պայքարը շատ հետաքրքիր էր, բավականին լարված, երկուստեք գրողներով, գոլային պահերով, բայց նորից ասեմ առանց գոլերի։ Երկրորդ խաղափուլը պատրաստ է մեկնարկին և հիշեցնեմ նրանց համար, ու տեղեկացնեմ նրանց, ովքեր նոր են միացել մեր հեռարձակմանը, Երևանյան Արյուսները նարնջագույն և կարմիր համազգեստով են, Թյունիկը կապույտով է։ Առաջին վիճաբանականը երկրորդ խաղափուլում կլինի հարապարակի կենտրոնում, այսօրվա առաջին խաղում էլ շնաձկները տոնեցին իրենց առաջին հաղթանակը դրամատիկ, վերջաբանով խաղում 6-5 հաշու առավելության հասնելով պղպեղների նկատմամբ։ Սկսված է երկրորդ խաղափուլը և Արման Գենոքյանն ուղարկում է տափողակը մրցակցի գոտի, Օպլաչկոն է տիրում տափողակին և Փյունիկը փորձում է դուրս գալ սեփական գոտուց, կարողացավ դա անել, բայց անմիջապես կորցրին տափողակը։ Աչատուր Մանուկյանը լավ պայքարեց, փոխանցում և Մաքսիմ Կուզնեցով, Արտյոմ Կուզնեցով մենակ է դուրս գալիս ու փրկում է Շկեպուն, գերազանց է խաղում Նիկիտա Շկեպունն, ամենաիրական գոլային պահ այս խաղում ունեցավ Արտյոմ Կուզնեցովը, տեսեք երկար սպասեց մինչև դարպասապա բացի ինչ-որ մի անկյուն, բայց Շկեպուն մնաց մինչև վերջ, փրկեց և երկրորդ նետումից հետո ևս հակեց տափողակի ճանապարհը, ձեր էկրաններին է Նիկիտա Շկեպուն, դարպասապա Փյունիկի պահում է գոլազուրկ ոչ ոքին, նա այս խաղում Ենոքյան, Փյունիկը մնաց տափողակով շատ կարճ և Մաքսիմ Կուզնեցովն է սլանում առաջ, լավ փոխանցում է, եկամ նրան օգնելու Արսեն Ամբարձումյանը, բայց փոխանցում այդքան հստակ չէ, շատ լավ նետում է, հեռվից կատարում Խաչատուր Մանուկյանը, մի փոքր շեղ է, Երևանյան Արյուսները շատ ակտիվ են սկսել երկրորդ խաղափուլը և ասեք արդեն քանի անգամ մոտ էին հաշիվը բացելուն, իսկ հիմա հարկագրոյի է նետվում, Փյունիկը շատ լավ անցում է և փրկում է Սողոմոնյանը, երկու անգամ էլ Սողոմոնյանն է փրկում գոլ, իվերջո հայտնվում է տափողակը, Երևանյան Արյուսների դարպասում գոլի հեղինակ է դառնում Պավել Պերեստորոնին, նա ձեր էկրաններին է առաջին գոլը այս խաղում, որքան կարողացավ փրկեց Սողոմոնյանը, կորցրել էր մի պա տափողակը տեսադաշտից, փակ էր խաղանկերներով և Պերեստորոնինի նետումից հետո նա փրկել իրավիճակը, չէ կարողացավ քիչ առաջ, տեսեք այստեղ լավանցում ու կատարեց ու նետեց Իգոր Կրիվիխը, գլխավոր մարզիչը Փյունիկի այնուամենայնիվ դուրս եկավ խաղահարապարակ երկրորդ խաղափուլում, վտանգավոր դրություն է, կարելի էր պատասխանել անմիջապես, բայց նորից Շկեպուն փրկեց, հիանալի պահ է և գոլ, գոլ տափողակը հետևում է դարպասում և Երևանյան Արյուսները ընդամենը վարկյան նրանց վերականգնում են, հաշվի հավասարությունը խառնաշփոթ իրավիճակում տեսնենք ով այսքան արագ կողմնորոշվեց, փոխանցում այստեղ դարպասածողը ևս մեկ նետում և Շկեպուն կարծես սեփական դարպասը իվերջո գրավեց, որցենք հասկանալու մանվան դիմաց կգրանցեն այս գոլը, երկար չմնաց հաղթողի կարգավիճակում Փյունիկը, և ահա, ևս մեկ կրկնապարկեր տեսանք, Շկեպուն իհարկե անզգուշ գործեց
բայց ինչ որ մեկի անվան դիմաց պետք է գոլը գրանցել, որցենք եվս մեկ անգամ ասկանալ, այ երևի այնու ամենայնիվ վերջին հպվողը տապողակին կլինի։ Կոլեգինա Կրիվիխտը հիմա տեսնենք Քյունիկը իր գրով ինչով կավարտի եւ սպասենք տեսնենք ինչ կհայտարարեն դահլիճում եւ տեսնենք ով է ի վերջո այդ կոլեգինակ։ Խլում է Երևանյան առյուստերը, տապողակը լավանցում է նետում եւ սպեկտետում եւ գոլ։ Երկրորդ գոլն են խփում։ Երևանյան առյուծները եւ գոլի հեղինակ է դառնում Արսեն Ամբարծումյանը։ Ոչ, Ամբարծումյանը այստեղ նետեց, շկեպուն հեռացրեց եւ վրա հասած Մաքսիմ Կուզնեցովը ուղարկում է տափողակը անպաշտպան դարպասը Մաքսիմ Կուզնեցովի առաջին գոլն այս խաղում 2-1։ Ըստում է գոլեր չկային եւ իրար հետևից 3 գոլ տեսանք։ 2-1 առյուստերն արդեն արջևում են։ Բաց թողեցին, բայց շատ արագ 2 գոլ խփեցին։ Եվ շարունակում են գրոել։ Չի կարելի մտնել գոտի, խաղից դուրս է։ Միթե չնկատեց Դանիել Սիմոնյանը, որ թիմակիցներից մեկը մրցակցի գոտում է։ Ինչին գոտում վիճաբանական։ Ստում ենք եվս մեկ անգամ Մաքսիմ Կուզնեցովի գոլը։ Միքայելյան կորցրեց տափողակը, Մերիկ Միքայելյանը առակ գրոյի է, Փյունիկը նետվում, չստացվեց նետումը, Սարգիս Սողոմոնյանը հեռացրեց, տափողակը գրոյ շարունակվում է, Կրիվիխ լավ խաղարկվեց եւ նորից Սողոմոնյանը փրկում է։ Ռոսպեկյան ստացվեց նրա փոխանցումը, Էրիկ Միքայելյան հեռացնում է պարզապես սեփական գոտուց տափողակը։ Էրիկ Միքայելյանը, Սիմոնյան լավ մտավ գոտի, Սիմոնյաններ արդյոք Արցես Կարեն Մելքոնյան, այո, Ռիվիխ եւ խախտում հեռացվելու է 2 րոպեով։ Իգոր Կրիվիխը Յունիկի խաղացող մարզիչ, ոչ սխալ տեսա դրվագը, հեռացվում է առյուծների խաղացող։ Սա նախոր դրվագն է, երբ Սողոմոնյանը փրկեց, հետո եվս մեկ փրկություն, իսկ հեռացվում է առյուծների կազմում Հովան Մարկոսյանը։ 2 րոպե հա ձեր էկրաններին է անցկացնում է տուգանվածների նստարին, Փյունիկն է ստանում թվային առավելություն։ Արտյոմ Կուզնեցովը ձեր էկրաններին է, Կուզնեցով եղբայրներ Արման Ենոքյան եւ Խաչատուր Մանուկյան, այս 4 հոկեյիստերը պետք է դիմակային մրցակցի գրոներին, ոչ ամեն դեպքում որոշեցին փոխարինել Խաչատուր Մանուկյանը։ Հեռանում է,
Արսեն Ամբարծումյանն է։ Խաղարապարակում Ոսպեկյան, Կրիվիխ, Կրիվիխը տափողակը մտցրեց մրցակցի գոտի, բայց պայել չկարողաց Անթյունիկի հոկեյիստերը, նորից է պետք գրով սկսել, իդեպ առաջին հաղափուլում, հիշում եք դրվագներից մեկում, երբ փորձում էր նետել, վնասված կստացավ Պյոտր Լեբեդևը Փյունիկի 4 համարը, դրանից հետո նա խաղարապարակում չի հայտնվել, ինչպես երևում է վնասվածքը լուրջ է, և դրանից հետո Կրիվիխը վերադարձավ, եւս մեկ հեռացում է լինելու Երևանյան առյուծների կազմում, Ոսպեկյան դարպասածողը փրկեց և Կասուլիչը ժամանակը կանգնում է, ստացվում է 52 վայրկյան, Փյունիկը խաղալու է 5-3-ի դեմ։ Սա նետումն է, որից հետո դարպասածողը նորից Երևանյան առյուծներին փրկեց, իսկ հեռացվում է Արտյոմ Կուզնեցովը։ Այստեղ իսկապես Կուզնեցովը խաղտեց կանոնները և 3-5 դեմ պետք է առյուծները պաշտպանվեն հիանալի, ուղղակի այսպես ասենք հազվադեպ շանս է ստանում Փյունիկը հաշիվ հավասարեցնելու, 5-3-ի դեմ դեռ չէր խաղացել, նետում հեռվից է, Սողոմոնյանը տեղում է, փրկում է իր թիմին, Սարգիս Սողոմոնյանը, սկսվեց խաղը, եւս մեկ նետում հեռվից եւ գոլ, դուբլե ձևակերպում Գենադի Պերեստորոնինը եւ հաշիվ հավասարվում է 2-2, տեսեք կրկնապատկերը, Սողոմոնյանը կորցրեց տափողակը տեսադաշտից եւ Պերեստորոնինը Սուր անկյունից գրավեց, անպաշտպան անկյունը, նարպասի շատ լավ աշխատեց այստեղ, պետք է դա էլ նշենք, Ռուսլան Վասիլևը նա փակել էր նարպասապային տեսադաշտը, 2-2, հաշիվը կրկին հավասար է, մեկ խաղացողը Մարկոսյանը վերադարձել է, իսկ Արտյոմ Կուզնեցովը դեռ տուգանվաստերի նստարին է, այսինքն շարունակում է թվային առավելությամբ խաղալ Փյունիկը, եւ մեկ րոպե դեռ ունի իր տրամադրության տակ, այո, օգտագործեցին մեծ տարածությունը, ազատությունը, 5-3-ի դեմ գոլ խփեցին, հիմա 5-4-ի դեմ կորցեն, Կրիվիխը չկարողացավ գոտի մտնել տափողակով, այստեղ չէր կարելի, գեղեցիկ է ամեն ինչ անում Մաքսիմ Կուզնեցովը, բայց միայնակ բոլորի դեմ չկարողացավ, գործրեց Մականը, Արման Ենոքյանը, նա ձեր էկրաններին է, եվ վիճաբանական, եվս մեկ վիճաբանական միջին գոտում, որից ակտիվացան Փյունիկի երկրպագուները, առաջ են շարժվում առյուծները, 4-5 դեմ խաղալով, տեսեք միայնակ ճեղքում էր պաշտպանությունը Արթուր Արությունյանը, բայց նետել այդպես էլ չկարողացավ,
որի սպայքարը 12 գոտ ու Մարությունյան։ Վերջը Արտյոմ Կուզնեցովը վերադարձավ խաղարապարակ ու անմիջապես այդ պահին առյուծները ևս մեկ խախտում են թույլ տալիս։ Ասում եք, այսքան ժամանակ անցկացրին թվային պակասորդով ու նորից խախտեցին կանոնները։ ԵՒս 2 րոպե Փյունիկը թվային առավելություն կունենա։ Սա Արությունյանի անցումն է։ Հեռացվում է 2 րոպեով Արման Ենոքյանը։ Ինն ու կես րոպե մինչև երկրորդ խաղափուլի ավարտը 4 գոլ այս խաղափուլում տեսանք 2-2։ Ստորից տեսեք, մրցակից տունի թվային առանցում, բայց առյուստերն են համարցակ շարժում առաջ, պատասխանում է Փյունիկը Կրիվիխ, լավ փոխանցում էր, բայց դիրեց տապողակին Արսեն Ամբարձումյանը միայնակ շատ լավ գործեց, հանկարժեք վարկյաններ շահեցիր թիմի համար, Ոսպեկյան մտան մրցակցի գոտի, Փյունիկի խաղացողները շատ լավ փոխանցում է և գոլ։ Իգոր Կրիվիխը գրավում է մրցակցի դարպասը և Փյունիկը առաջ է անցնում աշխի մեջ 3-2։ Տեսեք կրկնապատկերը ևս մեկ անգամ ինչ լավ փոխանցում էր, Կրիվիխն էլ շատ լավ խապեց դարպասապահ Սողոմոնյանին, ոչ մի շանս չտվեց կարելի ասել և գրավեց արդեն դատակ դարպասը 3-2։ Փյունիկը 2-րդ անգամ այս խաղում առաջ է անցնում աշխի մեջ։ Անատոլի Պողոսբեկյանն էլ դարձավ գոլային փոխանցման հեղինակ։ Շատ գեղեցիկ էր 2-ով դարպասապայի դեմ և գոլ։ 3-3 շատ արագ Երևանյան առյուծները, կրկին շատ արագ հավասարեցնում են արժիվը և սա ուղղակի հերոսական գոլ էր։ Եթե ճիշտ նկատեցի Խաչատուր Ղազարյանն է գոլի հեղինակը, այո, Խաչատուր Ղազարյանը արդեն ընկած կամ ընկնելի Սլավ այսպես ասենք հասցրեց ուղարկել տապողակը Շկեպուի ոտքերի արանքով, ստացավ փոխանցում նա Արթուր Արությունյանից։ Խաչատուր Ղազարյան 3-3 առանց գոլերի առաջին խաղափուլ և միանգամից 6 գոլ թիմերը խփեցին միասին 2-րդում։ Արդարացնում է բոլոր սպասելիքները այս դիմակայությունը։ Արտյոմ Կուզնեցովն է տապողակով դարպասի հետևում։ Շարժվում է առաջ։ Խանցում Մաքսիմ Կուզնեցովին, մտնում է մրցակցի գոտի, Մաքսիմը շրջվեց, նետել թուլ չտվեցին, ամեն ինչ կանոնների սահմաններում է։ Ոսբեկյան, խանցում, նետող չկար և կարող է ակագրո ստացվել Մաքսիմ Կուզնեցովը, հերթապահում է կապույտ գծի վրա, խանցում Արտյոմ Կուզնեցով գոլ։ Հիանալի ակագրո խաղարկեցին և
Երևանյան առյուծները եւ նրան կրկին արջեղում են 4-3 տեսեք ինչպես սпасեց կապույտ գծի վրա Մաքսիմ Կուզնեցովը, ինչպես սпасեց միջև կմիանա եղբայրը այս պարագայում իհարկե գլխավորը եղբայրը չէ, թիմակիցը եւ Արտյոմ Կուզնեցովը ստանալով տապուղակը մխրճեց այն ցանցի մեջ 4-3 Երևանյան առյուծներն արջևում են եւ Արտյոմ Կուզնեցովն իր գոլն է խփում։ Նորից սկսում են իրենց լավագույն կողմերով դրսևորել Կուզնեցով եղբայրները։ Երկար փոխանցում առաջ կեպուն ընդունեց ապողակը։ Խլում են առյուծները եւ եւս մեկ գոլ են խփում։ Եւս մեկ գոլ է խփում Խաչատուր Ղազարյանը եւ կրկին դա անում է Արթուր Արությունյանի փոխանցումից։ Տեսնում եք, ոչ միայն Կուզնեցով եղբայրներն են այսքան լավ համագործակցում։ Դուբլե ձևակերպում Խաչատուր Ղազարյանը։ Իսկ Արությունյանը այստեղ ուղակի շքեղ էր, ինչպես խլեց տապուղակը եւ ինչ հստակ փոխանցում կատարեց թիմակցին։ 5-3 Քիչ առաջ ընդամենը ասացի, որ 6 գոլ թիմերը միասին խփեցին, արդեն 8։ Արդեն 8 գոլ միասին եւ 5-3 առյուծներն արջևում են։ Իսկ ինչից ամենից սկսվեց, եթե հիշում եք, Նիկիտա Շկեպուն փորձեց տեխնիկա ցուցադրել, դարպասապա պետք է հասարակ գործի։ Եվ նրա այդ անվստահ խաղից հետո Արությունյանը խլեց տապուղակ ու գոլ խփեց Պերեստորոնին ներ մոտ հետրիկին հիմա եւ անպաշտպան դարպասը գրավել չկարողացավ Պողոսբեկյան լավ փոխանցում է եւ խանգարեցին վերջո արյուսները մրցակցին ու չտվեցին նետել Պայքար Փյունիկի գոտում Արությունյան լավ անցում է փորձեց ճեղքել պաշտպանությունը Կարեն Մելքոնյանը եւ ինչ է խախտում հարցս Արտյոմ Կուզնեցովն ընկավ այո եւ Պավել Պերեստորոնինը Գենադի Պերեստորոնինը Երացվում է 2 րոպեով Արտյոմ Կուզնեցովին արվածելու համար։ Սա Մելքոնյանի անցումն էր, որից հետո այսպես դաշնաբար արվածում էին Արտյոմ Կուզնեցովին ու Վերջո Գենադի Պերեստորոնին նրան տապալեց եւ 2 րոպե Երևանյան առյուծները կունենան թվային առավելություն։ Ա, ես ներողություն եմ խնդրում, ամեն դեպքում այո, Պավել Պերեստորոնինը։ Պավել Պերեստորոնինը, Գենադի Պերեստորոնին եւս նրա որդին ոչ թե որդին, այլ հայրը ներեցեք, նրա հայրը խաղում է, հայտավորված է, բայց նա չէր 2 գոլեր խփել, Պավել Պերեստորոնինն է խփել եւ նա էլ հեռացվել է հիմա։ Մաքսիմ Կուզնեցովն է տապուղակով։ Լավ անցում է Արտյոմ Կուզնեցովը ձեռնարկել, բայց լավագույն տարբերակը չէ իհարկե թվային առավելության ժամանակ միայնակ գործելը, իսկ սա էլ պատմություն է, երբ մեկ խաղացող պակաս ունես
արժե այսպես գործել, ինչ առնում էր Իգոր Կրիվիխը եւ թույլ չտվեց նրան գրավել սեփական դարպասը Սարգիս Սողոմոնյանը։ Մեկ րոպե 35 վայրկյան մինչև երկրորդ ընդմիջում եւ հա գերեցիկը նարկ Արտյոմ Կուզնեցովի, որից հետո նա անկապ, բայց խախտում չարցանակրեցին մրցարարները եւ 50 վայրկյան մեկ խաղացող ավելի կունենա Ռովանյան Արիստե թիմը եւ պետք է արագ դուրս գալ սեփական գոտուց ու անցնել գրոյի, այնինչ Փյունիկը վերահսկում է տափողակին տեղաշարժը Պողոսպեկյան կորցրեց վերջը տափողակը Արթուր Արությունյան, չկար այստեղ թիմակիցներից ոչ ոք։ Վերջին րոպեն գնաց երկրորդ խաղափուլի, բայց առյուծները առանձնապես չեն ձգտում իրենց թվային առավելությունից օգտվել։ Սողոմոնյանը հրկեց Սարգիս Սողոմոնյանը ու նորից անատական գործողություններով Իգոր Կրիվիխը փայլեց, տեսեք ինչպես է ազատվում մրցակիցներից։ Շատ գեղեցիկ էր ամեն ինչ, այս դետումը անակնկալ չէր Սարգիս Սողոմոնյանի համար։ Ճապոնական վերջ վերադառնում է Պավել Պերեստորոնինը եւ նետվում է գրոհի։ Արտյոմ Կուզնեցովը նետումը հույլեր լավ փոխանցում է հիմա եւ կրկին փրկում է Նիկիտա Շկեպուն։ Երկու անընդմեջ սեյվ կատարեց Շկեպուն Մաքսիմ Կուզնեցով, չպահեց իր մոտ տափողակը եւ խախտում բարձր մականով խաղաց Անատոլի Պողոսպեկյանը եւ հեռացվելու է հատեսակ այդ դրվագը։ Եվս երկու րոպե, հաց հիմնականում երրորդ խաղափուլում այդ երկու րոպեն կփորձի օգտագործել Երևանյան առյուծները, որովհետեւ երկրորդ խաղափուլի ավարտին 8.7 վայրկյան է մնում։ Ճապոնականը արկված է եւ վերջ ավարտված է երկրորդ խաղափուլը 5-3 հաշվով։ Երևանյան առյուծներն առջևում են Փյունիկի հետ խաղում երկրորդ ընդմիջում եւ առջևում այսօրվա խաղային օրվա վերջին խաղափուլն է, սպասենք եւ սկսվելու է երրորդ խաղափուլը Երևանյան առյուծների թվային առավելությամբ ընդմիջում։ Thank you.
Երրորդ խաղափուլը առյուստերը սկսում են թվային առավելությամ հեռացված է Փյունիկի 90 համար Անատոլի Պողոս Բեկյանը եւ 1 րոպե 45 վայրկյանն իր տրամադրության տակ առյուստերն ունեն թվային առավելությունն օգտագործելու համար։ Իշեստը, որ առաջին խաղափուլն ավարտվեց գոլազուրկ ոչ ոքի, իսկ երկրորդ խաղափուլում թիմերը 8 գոլ խփեցին 5-3, այս հաշիվը ձևավորվել է հենց երկրորդ խաղափուլում, հիմա ակագրում է Փյունիկը, Կրիվիխ միայնակի ամեն ինչ անում եւ Սարգիս Սողոմոնյանը փրկում է, գերազանց է խաղում առյուստների դարպասապա եւ նորից Փյունիկի օկեյստերը տափողակով են, Պերեստորոնին ուղարկում է ձախնետում եւ Սողոմոնյանը այստեղ էլ է փրկում, փոխում են կազմերը թիմերը։ Եվս 56 վարկյան թվային առավելություն կունենան Երևանյան արդյունքները, բայց նրանց գոտում է վիճաբանականը։ Հերվից նետում Սողոմոնյանը տեղում է Կրիվիխ, Սուրանկյունից եւ գոլ, Սուրանկյունից նետում է եւ գրավում է մրցակցի դարպասը Իգոր Կրիվիխը, նրա երկրորդ գոլը, եւ հաշիվը դառնում է 5-4, այսպես 4-5-ի դեմ խաղալով Փյունիկը կարողացավ գոլ խփել, այո, այսպես աճախանում են, նետում են դարպասապայի կամ պաշտպանի վրա եւ անդրադարձը վերածում է այդ փոխանցումը գոլի, ինչը եւ եղավ հիմա դարպասապա Սողոմոնյանից այդ տվեց տափողակը, ցանցում կրճատում է հաշիվը Փյունիկը եւ գնացին դրվագնայելու մրցավարները եւ որոշումը շատ արագ է, կա գոլ, այո, դարպասի գրավումը կա։ Իգոր Կրիվիխը դուբլե ձևակերպում, ինչպես եւ Պավել Պերեստորոնինա, երկուական գոլ են նրանք խփել։ Արյուստերի կազմում դուբլե գրանցել Խաչատուր Ղազարյանը, մեկական անգամ աչքի են ընկել Արտյոմ եւ Մաքսիմ Կուզնեցովները, 1 գոլ էլ սեփական դարպասն է ուղարկել Արտյոմ Օպլաչկոն։ Նա դուք տեսակ ձեր էկրաններին Պյոտր Լեբեդևին, նա առաջին խաղափուլում վնասված կստացավ, այս ընդմիջման ընթացքում հասցրի զրուցել նրա հետ, վնասվածքը բավականին լուրջ է, ծնկի հատվածում է եւ հետազոտություն վաղնականցնի, հնարավոր է մինչեւ 3 շաբաթ բաց թողնի, չկարողանա օգնել Փյունիկին առաջիկա խաղերում, գրում է հիմա Երևանյան առյուստերը, Ենոքյանն է նետում դիպավ պաշտպանին տափողակը, նորից Արման Ենոքյանը ստանում է տափողակը, փոխանցում, լավ փոխանցում է Ենոքյան, Սուրանկյունից իշտ լավ փոխանցում է եւ տափողակը դարպասում է, գոլ են արձանագրում մրցավարները եւ տեսնեն կրկնապատկերը այստեղ, եւս մեկ ինքնագոլ է կարծես գրանցվելու, եզրափակում է Արսեն Ամբարծումյանը, չէ վերջ չտեսան կրկնապատկերը, տափողակը հիմա եւս մեկ անգամ եկեք հասկանանք, Ամբարծումյանից հայտնվեց թե ոչ, ու տոքսկիր է այստեղ, վերջո դարպասի գրավում արձանագրեցին թե ոչ, հաշիվը չի փոխվել, ինձ թվաց որ գոլ են արձանագրել, ոչ, ներողություն, գոլի մասին այստեղ խոսք չկա, հեռացում է եղել Փյունիկի կազմում, խախտել է կանոնները եւ 2 րոպեով հեռացվել է Ալեքսեյ Վասիլևը, դրա հետ էր կապված դաթարը, ես էլ
Նայում եմ տափողակը ցանցում չի հայտնվել, երվից նետում շկեպում, փրկում է եւս մեկ նետում։ Այստեղ էլ պաշտպաններն են օգնում։ Դարպասապային արյուստերը կրկին թվային առավելությամբ են խաղում, բայց ակագրում է Կրիվիխը, նորից միայնակ Կրիվիխ եւ Սողոմոնյան։ Փակեց տափողակը Սողոմոնյանը։ Եվ ինչ է պատահել, տեսեք, գոլ են արձանագրում հիմա մրցավարները, նրանց կարծիքով տափողակը հատել է դարպասային գիծը եւ այստեղ Սողոմոնյանը պարկել է, փակել է տափողակը եւ հավանաբար նրա ոտքի հետ միասին տափողակը հատել էր դարպասային գիծից, դա նշանակում է, որ Կրիվիխը հետրիկ է ձևակերպ։ Վստենք եվս մեկ անգամ, ուր է տափողակը, ահա, այո, այո, տափողակը այսպես աննկատ անցավ և հայտնվեց ցանցում Իգոր Կրիվիխի երրորդ գոլ այս խաղում և հաշիվը հավասարը 5-5։ Վստենք եվս մեկ անգամ, ինչպես է անցնում, ասցնում է այստեղ էլ նետել և տափողակը հայտնվեց ցանցում, այո, գոլը արձանագրված է և նորից Փյունիկը գոլը խփում թվային պակասորդով խաղալիս, արդեն երկու գոլ խփեց Փյունիկը այսօր, երբ մրցակիցն ուներ թվային առավելություն։ Հավասարություն է և հետրիկ ունենք արդեն այս խաղում եվս և իմա կվերսկսվի անդիպումը 17 րոպե 13 վայրկյան կա դեռ խաղափուլի ավարտին։ Ու առայժմ թվային առավելությամբ են երևանյան առյուծները։ Նորից գրում է Փյունիկը նետում և դիպավ ոտքին երևանյան առյուստերի խաղացողի Հովան Մարկոսյան է կարծես, այո, չպաշտպանված մասին նրա ոտքի դիպավ տափողակը և օգնում են թիմակիցները Մարկոսյանին հեռանալ խաղահարապարակից։ Օգտություն ցույց կտան արդեն պայեստայինների նստարանին Մարկոսյանին, նրա փոխարեն այլ խաղացող դուրս եկավ, շատ վատ են երևանյան առյուծներն օգտագործում իրենց թվային առավելություն։ Գրեթե միշտ երբ մեկ խաղացող ավելի ունեն, մրցակիցն է գրում, ինչպես եւ հիմա։ Երվիս նետում և ծուղակով որսում է Սողոմոնյանը։ Տափողակը ճաբանական առյուսների գոտում է։ Գոր Կրիվիխը վերադառնում է հաղարապարակ առանց նրա Փյունիկի համար իսկապես բարդ է։ Տափողակով է Կրիվիխը։ Դուրս եկավ շատ բարդ իրավիճակից, դուրս եկավ մրցակցի գոտուց, ուղղակի տափողակ է պահում և այսպես հեռվից նետում Սողոմոնյանը։
Հատ վստահ գործեց, բայց առյուստերը իրենց գոտուս դուրս չեկան, եւս մեկ անգամ Սողոմոնյանը ծուղակով որսաց, ռիսկի դիմեց հիմա Արման Ենոքյանը, բայց ամեն ինչ շատ գեղեցիկ արեց եւ ամբողջական կազմով է Փյունիկը, նորից առյուստերը չօգտագործեցին իրենց թվային առավելությունը. Կրիվիխը սլանում է առաջ, Կրիվիխ լավ փոխանցում է նետում եւ Սողոմոնյանը տեղում է, դարպասը տեղաշարժվեց եւ նորից դաթար Շինգոտում միջաբանական թե արյուստերը աղթեն այսօր գլինեն միակ թիմը, որը միավոր կործրած չի լինի, այսինքն 100% անոստության իշկ կունենա։ Եթե աղթի Փյունիկը ինքը 3 խաղից հետո 4 միավորով գլխավորի աղյուսակ, այսինքն այս խաղում աղթողը դառնում է առաջնության միանձնի առաջատար, բայց չբացառենք ոչ ոքի տարբերակը եւ գոլ, հենց ոչ ոքից խոսեցի, Անատոլի Պողոսպեկյանը հեռար նետումով առաջ է մղում Փյունիկին, 6-5 Փյունիկի օգտին։ Ես է կրտնապատկերը հեռվից նետում եւ փակ է նորից Սողոմոնյանի տեսադաշտը, ու նա ընդհանրապես ոչինչ չէր տեսնում։ 6-5 Փյունիկի օգտին, եթե ոչ ոքի լինի բուլիտներ կիրացնեն Իմերը, հաղթողը իր 2 միավորը կստանա, բայց պարտվողը 1 միավոր կվաստակի։ Այս պահին իհարկե ոչ ոքի չէ եւ տեսնում եք 5-3 հաշվով առյուստերը հաղթում էին, հիմա պարտվում են 3 անպատասխան տափողակե Փյունիկ ուղարկել մրցակցի դարպասը 3-րդ խաղափուլում։ Պասում են մրցավարները, մինչև իր անդերցանքը կարգի կբերի Փյունիկի դարպասապան Նիկիտա Շկեպուն, արեց դա վերջապես եւ կարելի է վերսկսել խաղը։ Գրում է Երևանյան արյուստերը, նետումը չստացվեց, փորձեց ցակցի դարպասը գրավել Ալեքսանդր Գասպարյանը, ինչ անաջող փոխանցում էր, բախտը ժպտաց Աչատուր Մանուկյանին, որ մրցակիցը միանգամից նետեր ունարություն չստացավ, որից Ալեքսանդր Գասպարյան սխալ էր փոխանցումը, այ Փյունիկի առավելությամբ ակնհայտորեն անցնում 3-րդ խաղափուլը, խախտում այստեղ չկա, ցույց են տալիս մրցավարները եւ արագ փոխարինվեցին առյուծները ու դիմավորում են մրցակցի հերթական գրոհը։ Ճապոնական Երևանյան արյուծների գոտում
Գրկները պետք ճապանականը երկար փոխանցում առաջ պահել տափողակ իրենց մոտ առյուսները չկարողացան պատասխանում է Փյունիկը փոխանցում լավ պաշտպանվեցին առյուսները երկու դրվագում բայց գրով սկսել ավելի ավելի բարդ է ցանկանում էի ասել լռում են առաջում երրորդ խաղափուլում Կուզնեցով եղբայրները հիմա նրանք մտան պայքարի մեջ միանգամից ածխելում է Յունիկը տափողակը Պավել Պերեստարարին փոխանցում Աչեզով սլանում է առաջ Կարեն Մելքոնյանը պայքարում է պատտեսի մոտ Մարկոսյանի հետ Պերեստարարին ճանցավ փոխանցումը եւ կարող է հիմա լավ գրով ստացվել միանգամից ուղարկեց կապույտ գծի մոտ հերթապահող Ամբարձումյանին տափողակը Կուզնեցովը մի փոքր ուժեղ ստացվեց Մաքսիմ Կուզնեցովը նանջում է բայց Կրիվիխը առաջին տափողակի մոտ Կրիվիխ ոչ այս աստիճան ազատություն իհարկե նրան չեն տա պաշտպանները վերջին 10 րոպեն այսօրվա խաղային օրվա հենց այս հաշվով հիշեցնեմ 6-5 հաշվով ավարտվեց առաջին հանդիպումը շնաձկները հաղթեցին պղպեղներին գործեցին առաջին անակնկալը հիմա հենց այս հաշվով Փյունիկն է հաղթում Երևանյան արդյունքներին, բայց ժամանակ շատ կա։ Գոլ, նույնիսկ գոլեր խփելու համար։ Չկա հաղթում մրցավարները լռում են։ Ուժային պայքար էր պատնեշի մոտ։ Այստեղ էլ է ամեն ինչ մաքուր փոխանցում։ Իլիա Կոզլովի ուղղությամբ եւ այսպես որոշում է Աչատուր Ղազարյանը մյուս եզր ուղարկել տափողակը այնտեղ էլ պատտեսի մոտ պայքար ծավալվեց եւ ով է այստեղ ավելի արագ Կոզլովը հասավ հեռացրեց տափողակը Ղազարյան նետում է Ղազարյանը եւ շկեպում փրկում է։ Եկիտա շկեպում։ Մենք տեսնում ենք Կրիվիխի անցումը։ Եվ այն դրվագը երբ ընկավ Ղազարյանը Անաչող փոխանցում էր եւ ոչ մենակ դուրս չի գա Պավել։ Պերեստարարինա Մաքսիմ Կուզնեցովը լավ պաշտպանվեց։ Նրա դեմ շատ վտանգավոր է եւ Սողոմոնյանը մականով հեռացնում տափողակը։ Թե նկատեցիք այս թիմերում շատ են հայ հոկեիստերը։ Շատ լավ անցում էր եւ տեսնենք ուր է տափողակը։ Չկա դարպասի գրավում, Սողոմոնյանը ֆիքսել է։ Տափողակը այս հոկեիստերը, հայ հոկեիստերը, որոնք այս թիմերում խաղում են, կազմելու են Հայաստանի հավաքականի կորիզը։ Հայաստանի հավաքականն այլևս որևէ սահմանափակման տակ չէ եւ կարող է միջազգային մրցաշարերի մասնակցել։ Հաջորդ կայլը իհարկե Հայաստանի հոկեյի ֆեդերացիայի եւ Հայաստանի հոկեյի լիգայի հավաքական ձևավորելն է եւ միջազգային տարբեր մրցաշարերի մասնակցել արդեն որպես Հայաստանի ազգային հավաքական դա լուրջ նվաճում կլինի մեզ համար շատ լավ փոխանցում է մենակ է Մաքսիմ Կուզնեցովը դուրս գալիս եւ գոլ Գոլաշիվավասարը 6-6 ինչ անում այս հոկեիստերը ես
իհարկե նկատի ունեմ Արտյոմ եւ Մաքսիմ Կուզնեցովներին։ Արտյոմի փոխանցումը շքեղ էր եւ ոչ պակաս շքեղ է եզրափակում Մաքսիմը։ Այս կոմբինացիան եւ 6-6 հաշիվ հավասար է դուբլե ձևակերպում Մաքսիմ Կուզնեցովը, տեսեք, Արտյոմ Կուզնեցովը ազատվեց, նկատեց եղբորը, մենակ դուրս բերեց եւ ինչպես է լուծում բոլոր հարցերը Մաքսիմ Կուզնեցովը, հորիզոնական դարպասաձողի ծանրադարձով փողակայտվեց դարպասում։ Շատ գեղեցիկ գոլ է, շատ 6-6 եւ վերջին 5.5 րոպեն կարելի ասել, եւ տեսնենք հիմնական ժամանակում կլինի հաղթող, թե այս գեղեցիկ դիվակայությունը կավարտվի բուլիտներով։ Իսկ ես արագ ասեմ, ինչ եմ սպասում հաջորդ տուրում, ապրիլի 23-ին է նախատեսված տուրը, կրկին ժամանելու է Վրաստանից Ֆալկոնսը եւ երկու հանդիպում է անցկացնելու, նախ պետք է խաղա Ֆալկոնսը պղպեղների հետ, ապա երևանյան առյուծների, Փյունիկը բաց է թողնում հաջորդ տուրը, բայց որոշակի փոփոխություն նախատեսվում է ծրագրում մորացույցի հետ կապված։ Ֆալկոնսը մեկ օրում երկու հանդիպում անցած տուրում անցկացրեց, զգացին, որ շատ ծանր է, հոգնում են, երկրորդ խաղում գրեթե չեն դիմադրում մրցակցին, հետևաբար ամենայն հավանականությամբ Ֆալկոնս պղպեղներ հանդիպումը կկայանա ապրիլի 22-ին, երեկոյան ժամը 21-ին։ Էրիկ Միքայելյանն է սլանում առաջ, շատ գեղեցիկ է նետում եւ շկեպում փրկում է, Ենոքյան Էրվից նետում մի փոքր շեղը, որից պայքար Յունիկի գոտում։ Ապրիլի 22-ին շաբաթ, երեկոյան Ֆալկոնս պղպեղներ եւ կիրակի ապրիլի 22-ին ժամը 12-ին կամ ժամը 14-ին, ավելի կոնկրետ կազմակերպիչները կասեն, Ֆալկոնսը կխաղա երևանյան առյուծների հետ, այնպես որ երկու օր հաջորդ տուրը կտևի Արտյոմ Կուզնեցով եւ շկեպում որսում է տափողակը, ինչ կրակոտ վերջաբան է լինելու այս խաղում, 3.5 րոպեից պետք է ավարտվի հանդիպումը, իսկ հաշիվ հավասար է 6-6, տեսնենք, բայց միգուցե ինչ-որ մեկը կարողանա հաղթական գոլ խփել, հիմա երևանյան առյուծները գրում են Արտյոմ Կուզնեցովի նետումը Սուրանկյունից փակեց շկեպուն, գնում է առաջ Փյունիկը, Պավել Պերեստորոնի նշտապում դեպի տափողակը, բայց առաջինը հասնում է Հովան Մարկոսյանը, Արտյոմ Կուզնեցով, Մաքսիմ Կուզնեցով խլում է տափողակը եւ գնում է առաջ, Արսեն Ամբարծումյանը սպասում է թիմակիցներին, շատ լավ նկատեց ձախից միացած Արմեն Սարգսյանին, բայց նետում չկա Պողոս Բեկյան, եւ ինչ է այստեղ, նորից 6 խաղացող էր խաղ հարապարակում, երևանյան առյուծները կրկին խախտում են հոկեյիստերի քանակը սահադաշտում, եւ 2 րոպե 29 վայրկյան է մնում դրանից 2 րոպեն Փյունիկն անցկացնելու է թվային առավելությամբ։ Եթե ոչ հիմա, ապա երբ կորզել հաղթանակը, գնում է Տուգան Վաստերի նստանին, տեղ զբաղեցնում Խաչատուր Ղազարյանը, 2 գոլի հեղինակ այս խաղում, և 4-5 դեմ Փյունիկը իսկապես նվեր է ստանում մրցակցից և վերջնամասում կարող է խփել հաղթական գոլը։ Վիճաբանականը շահեցին Փյունիկի հոկեյիստերը, Ռոսպեկյան
լավ չընդունես տափակ Ալեքսեյ Վասիլևը, բայց պահեց այն մրցակցի գոտում, ա հիմա դուրս եկավ տափակը Պողոսբեկյան, Պերեստորոնին, նորից Պողոսբեկյան, նետումը չստացվեց, բայց գրոհը շարունակվում է, Ալկոնյան դարպասի հետևով պտտվում է Կարեն Մելքոնյանը և Արտյոմ Կուզնեցովն է գնում արկագրոյի, Կուզնեցով նետում և գոլ, գոլ Արտյոմ Կուզնեցովը կարողանում է համառության, վարպետության, տեխնիկայի և չգիտեմ այլ ինչ որակների հաշվին խփել հնարավոր է հաղթական գոլ այս խաղում, ֆենոմենալ է ուղղակի Արտյոմ Կուզնեցովը, տեսեք ինչ է անում, այստեղ պայքարում է Վասիլևի հետ, ստիպում է խախտել կանոնները, մրցավարը բարձրացրել էր ձեռքը և հետո երկու նետումով կարողանում է տափողակ ուղարկել դարպասը, առաջին նետումից հետո շկեպում փրկեց, երկրորդ նետումը և տափողակը ցանցում է և Արտյոմ Կուզնեցովը ևս դուբլ է ձևակերպում, 30 վայրկյանոց թայմաուտ Փյունիկը վերցրեց. Եվ տեսեք Վադիմ Գուսկովը հիմա բացատրում է ինչպես է պետք պաշտպանվել ու պահել այս հաշիվը, 7-6 Երևանյան արդյունքներն առջևում են, հիշում եք առաջին խաղի վերջնամասը, ասացի էլ ինչ պետք է լինի, որ ավելի հետաքրքիր լինի, ահա ինչ պետք է լինի, ահա այսպիսի դիմակայություն մենք տեսանք նաև երկրորդ խաղում, եկեք վայելենք ևս մեկ անգամ Արտյոմ Կուզնեցովի տեխնիկան և համառությունը իհարկե, չհանձնվեց ոչ մի վարկյան, պայքարեց մինչև վերջ այդ նետման համար, նետեց ու հնարավոր է նորից ասեմ հաղթանակ է պարգևում իր թիմին, 3 հոկեիստ երևանյան առյուստերի այսօր դուբլ է գրանցել, Արտյոմ, Մաքսիմ Կուզնեցովները և Խաչատուր Ղազարյանը, մեկ անգամ էլ սեփական դարպասը հիշեցնեմ գրավել է Արտյոմ Օպլաչկոն, Յունիկի խաղացողը, ահա հնարավոր է հերոսը այս հանդիպման, նաև այս հանդիպման ասեմ, որովհետև նա գրեթե միշտ առյուսների կազմ լավագույնն է լինում, չմոռանանք այո, որ դեռ 1 րոպե ու 1 վայրկյան թվային առավելություն է ունենալու Փյունիկը, իսկ խաղի ավարտին մնում է 1.5 րոպե ուղիղ, երկար են ընտրում կազմը Փյունիկի մարզիչները, վերջապես Իգոր Գրիվիխը կողմնորոշվեց, ովքեր իր հետ պետք է լինեն սադաշտում, առյուստերն են տափողակով վերացրին մրցակցի գոտի տափողակը, իսկ Փյունիկը նաև դարպասապային է հանել և խաղում է 6-4 դեմ, դատարկ է դարպասը Փյունիկի, Արտյոմ Կուզնեցովն է շարժում առաջ, բայց Պողոսբեկյանը առաջինն է, ուղիղ 1 րոպե խաղի ավարտին, Գրիվիխ, Իգոր Գրիվիխ, նետում և գոլ, ահա այսպես օգտագործեց Իգոր Գրիվիխը իր որակները, ով է ավելի լավը, եկեք որոշենք, եթե կարող ենք, Արտյոմ Կուզնեցովը թե Իգոր Գրիվիխը, 4-րդ գոլն է Գրիվիխը խփում իր այս խաղում, միայնակ է ամեն ինչ անում և այստեղ չես էլ ասի, որ օգտագործեց թվային առավելությունը Փյունիկը, ամեն ինչ միայնակ արեց Իգոր Գրիվիխը, Սարգիս Սողոմոնյանը չհասցրեց հեռացնել տափողակը, 7-7 և խաղի ավարտին մնում է 49.6 վայրկյան, շքեղ հոկեյ, ուղղակի անավանական կրքեր և ֆանտաստիկ պայքար, այսօր 2 թիմերին իհարկե ծափահարություն էր այս խաղի համար, առհասարակ 4 թիմերին այսօրվա, լավագույն խաղային օրն է Հայաստանի առաջության, ինչ մեկնարկել է այն, Շարունակ
Եվ ոչ ոքին երևի կլինի տրամաբանական ավարտը։ Եթե լինելու է աղթող թող գոնե բուլիտերով, բայց մեկ գրո հիմա հասցնելու է, արյուստեն ազգաստել Արտյոմ Կուզնեցով, նետում է շկեպուն, վերցնում է տափողակը, Նիկիտա շկեպուն վստահ է գործում և 20.5 վարկյան, մինչև խաղի ավարտը, կրքերը սկսեցին բորբոքվել, Արսեն Ամբարձումյանը փորձում է հիմա համոզել մրցակցին, որ պատահաբար բախվեց դարպասապային։ Վադիմ Գուսկով այդքան մոտ էր հաղթանակը, վիճաբանականը Փյունիկի գոտում է մեկ նետման հնարավորություն, մեկ էլ երկուս էլ դեռ ունի Եվանյան Արյուստների թիմը, բայց կարևոր է նաև բաց թողնել ակագրո։ Սա փոխանցում էր, ոչ, նետում այդպես էլ չի լինի, միջին գոտում է տափողակը, Սողոմոնյան թողնում է թիմակցին, ստացվեց մրցակցին, բայց ամեն ինչ բարի հաջող է, կարծես ավարտվում, և վերջ, ավարտված է այս խաղը հիմնական ժամանակ, ամենայն դեպս ոչ ոքի, 7-7, և բուլիտներ, այո, օվերտայմ չկա, բուլիտներ են իրացնելու թիմերը և հաղթողը բուլիտներով, հաղթողը երկու միավոր կվաստակի, պարտվողը մեկ։ Այո, արդարությունը այստեղ երևի եղավ, արդարություն եղավ, այսպիսի խաղը պետք է ոչ ոքի ավարտվեր։ Ավակներին կանչել են մրցավարներ իրենց մոտ, բացատրում են ինչ պետք է արվի, ինչպես պետք է արվի, եթե դասական տարբերակով ասկանալի է երեկական բուլիտ կիրացնեն, թիմերը եթե հաղթողի չեկավ, ապա եվս մեկական այնքան ժամանակ միջև մեկը գողխպիզ մյուսը ոչ։ Ամեն արդյունավ է տայս խաղում, իհարկե Իգոր Կրիվիխներ 4 գոլ հեղինակ դարձավ Փյունիկի խաղացող մարզիչը։ Կարծես կողմնորոշվել են արդեն ովքեր են մոտենալու և նսնենք ով է առաջինը իրանստելու իր բուլիտը։ Իսկապես խաղային օրվա զարդը դարձավ այս հանդիպումը և սկսում է Երևանյան Արյուծների 8 համարը Արթուր Արությունյանը, նա է իրացնում առաջին բուլիտը, Կասուլիչը և գնացինք, Արթուր Արությունյան մեծ արագությամբ գնաց առաջ և գոլ, շատ վստահ իրացրեց իր բուլիտը Արթուր Արությունյանը, 1-0, բուլիտներում առաջ է անցնում, Երևանյան Արյուստերը խապեց դարպասապային, դե փոխել է դարպասապային Փյունիկը, բուլիտների ժամանակ Հարութ Բալույանն է պաշտպանում դարպասը, հիմա գնաց Կարեն Մելքոնյանի պատասխանը և փրկում է, Սարգիս Սողոմոնյանը փրկում է, մեկական մոտեցումից հետո Երևանյան Արյուստերն առջևում են, 1-0, ահա տեսեք Կարեն Մելքոնյանի փորձը և Սարգիս Սողոմոնյանը փրկեց, Արման Ենոքյանն է հաջորդը, Արման Ենոքյանն ընդեմ Մարութ Բալույանի, Ենոքյան և փրկում է Բալույանը, փրկում է Բալույանը և պահպանում է ինտրիգը, այլապես
Եթե հիմա Ենոքյան նիրաստեր իր բոլիտ ամեն ինչ ավարտվում էր, դուրս է գալիս հաշիվը հավասարեցնելու հույսով Անատոլի Պողոսպեկյանը։ Այստենք Պողոսպեկյան, տեխնիկապես ամենալավ պատրաստված խաղացողներից մեկը, Փյունիկի նետում է և Սողոմոնյանը ծուղակով է որսում, հիասքանչ սեյվ է կատարում Սարգի Սողոմոնյանը, չմոտեցավ շատ դարպասապային, որոշեց նետել Պողոսպեկյանը, իսկ Սողոմոնյանը պատրաստ էր դրան և նորից դարպասապային փոխում է վերջին, հնարավոր է վերջին մոտեցումից առաջ Արուտ Բալոյանը նորից հեռացավ, բայց կրկին վերադառնում է, լսեք, շկեպուն որոշեց կանգնել դարպասում, հետո նորից հեռացավ և Արուտ Բալոյանն է շարունակում բոլիտների ընթացքում պաշտպանել դարպասը, Էրիկ Միքայելյան կարող է հաղթանակ պարգևել արյոցներին, Միքայելյան և փրկում է Բալոյանը, փրկում է և միջև վերջ պահպանում ինտրիգը այս խաղում, և հիմա տեսնենք, Պավել Պերեստորոնին է դուրս գալիս, եթե գոլ խփի, բուլիտների շարքը կշարունակվի, եթե ոչ, ամեն ինչ կավարտվի այս խաղում, Պավել Պերեստորոնին ընդեմ Սարգիս Սողոմոնյանի, դանդաղ է, շարժում առաջ Պերեստորոնինը, և փրկում է, Սարգիս Սողոմոնյանը փրկում է, և հաղթանակ պարգևում երևանյան արյոցներին այս խաղում, ինչպիսի օքեյ դիտեցինք, սա ուղակի երաշք է, 1-0 բուլիտներում հաղթում են երևանյան արյոցները և վաստակում 4 միավոր 100%-անոց արդյունքով գլխավորում են մրցաշարային աղյուսակը, տեսեք եվս մեկ անգամ 3 փրկություն կատարեց Սողոմոնյանը, 3 սեյվ և նա եվս այս խաղի հերոսներից մեկն է, 3 միավոր ունի Փյունիկը 3 խաղից հետո և երկրորդ տեղում է մրցաշարային աղյուսակում, այսպիսի գեղեցիկ խաղային օր մեզ հոկեյիստերը պարգևեցին, շնորհակալություն նրանց, շնորհակալություն նաև գործընկերներիս կատարած հրաշալի աշխատանքի համար, այս հեռարձակման ռեժիսոր Արթուր Արությունյանն էր, խաղերը ձեզ համար, մեկնաբանեց Էդուարդ Կալանթարյանը, շնորհակալություն, որ ուշադիր էիք, կհանդիպենք հաջորդ շաբաթ Հայաստանի առաջնության ընթացքում, առայժմ։